Ցավալի է, սակայն հաստատվեց այն, ինչի շատերս վախենում ենք։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆի անդրադարձը հայ ռազմագերիների բռնությունների ենթարկելուն։ Երևան Times.com-ը գրում է. Հաստատվեց այն, ինչից բոլորս վախենում ենք։ Մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը անդրադարձել է Human Rights Watch-ի վերջին զեկույցին, որտեղ ասվում է, որ հայ ռազմագերիները ենթարկվել են բռնությունների։ Human Rights Watch-ի հրապարակած վերջին զեկույցը հաստատում է այն, ինչից շատերս վախենում ենք։ Ադրբեջանի զուն բռնությունների է ենթարկել հայ ռազմագերիներին ու քաղաքացիական անձանց։ Մոտավորապես 200 ռազմագերիներ անօրինական ձևով դեռևս պահվում են Բաքվում, ու ակնհայտ է հետագա բռնությունների ռիսկը։ Հայ ռազմագերիներին կտանքների ենթարկելը միջազգային իրավունքի և Ժնևյան կոնվենցիայի կոպիտ խախտում է, և բոլոր մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Անցած շաբաթ ես ներկայացրեցի երկուսակցական բանաձևը, որը պահանջում էր շտապ ազատ արձակել ԼՂ-ի հակամարտության ավարտից 1 տարի անց ադրբեջանական ուժերի կողմից ձերբակալված հայ զինծառայողներին և խաղաղ բնակիչներին։ Ես նաև կոչ արեցի ԱՄՆ պետդեպարտամենտին ակտիվացնել ԵԱՀԿ Մինսկի խմբի գործընթացը ու ադրբեջանի իշխանություններից պարզաբանել նոյեմբերի 9-ի հայտարարությանը հավատարիմ մնալու առաջնայնությունը։ Human Rights Watch-ի այս զեկույցը ընդգծում է այս բանաձևի հրատապությունը։ Ամեն րոպե հետաձգելը հայ գերիների համար տառապանք է ադրբեջանական ուժերի կողմից։ Վճռական գործողությունների պահը եկել է, եզրափակել է Ադամ Շիֆը։